անգործոխանք։ Հավատանք մեր մեծերին, մեր պապերին, մեր այլանը, մեր գեներին, հավատացինք և հաղթեցինք։ Հավատանք նաև գալիքսերին, հավատանք ինքներս մեզ և 21-րդ դարը մեր մենին։ Հավատանք, որ փոխենք։ Ես հավատում եմ Աշոտ Աղաբաբյանին, որովհետև նա կանգնած է մեր պետության կայացման ակունքներում։ Ես նույնպես հավատում եմ Աշոտ Աղաբաբյանին, որովհետև երիտասարդությունը որպես մեր երկրի ապագան կեշտող մշտապես նրա ուշադրության ու հոգացության կենտրոնում է։ Ես էլ եմ հավատում Աշոտ Աղաբաբյանին, որովհետև նա Արցախյան հաղթանակը կերտացին որներից է։ Ես էլ եմ հավատում Աշոտ Աղաբաբյանին, որովհետև նա հայտնի իր անբասիր կենսագրությամբ, թե օրենսդրորեն, թե անձնապես նպաստում է կրթության և գիտության զարգացմանը։ Հավատան, որ փոխենք։ Նորից հայորդիները ելել են Արշավի և բոլորը խոստանում են, որ գնան, բերեն հեքիաթի հազարան բլբուլը, որ մեր հայրենի այգեստանը երբեք չչորանա։ Բոլորին հաջողություն եմ ցանկանում, բայց հավատում եմ իմ 30 տարվա ընկերոջը Աշոտ Աղաբաբյանին։ Ես հավատում եմ Աշոտ Աղաբաբյանին, որովհետև ես կարող եմ ասել, որ նա իմ ընկերն է։ Ես ամբողջ այս տարիների ընթացքում միշտ նրան հավատացել եմ, միշտ գիտեմ նրա արած գործերը։ Եթե Աշոտ Աղաբաբյանի նման մարդիկ մի քիչ շատ լինեն, մեզ մոտ Հայաստանում մշակույթը իսկապես կծաղկի։ Ես հավատում եմ Աշոտ Աղաբաբյանին, որովհետև նա մտավորական, հայրենասեր և բարի ամենաիսկական և լավ առումով ազգային նկարագիր ունեցող անձնավորություն է։ Հավատան, որ փոխենք։